Ես մենակ սուշի կպատվիրեի։ Ասեմ, որ շատ համեղ է, քեզ անպայման լավ պահիր այսօր, որ սուշի ստանաս։ Տեմպուրա ավելի ճիշտ։ Եկեք այսպես, որ բոլորը հավատան։ Ահա։ Կարծում եմ խորամանկ է։ Ահա, չէի մտածել։ Այն գեղեցիկ դինոզավրիկներին տեսնում եք։ Ահա։ Ահա, ինչպես եւ խոստացել էի։ Ողջույն։ Մեր այսօրվա հաղորդումը սկսում ենք մի շատ հաճելի տեղեկությունով։ Այսուհետ Սուշի Զենի ձեր շատ սիրելի սուշիները կարող եք ոչ միայն պատվիրել, այլև վայելել դրանք հենց այ այստեղ, տեղում, այս գեղեցիկ նորաբաց վայրում, որը գտնվում է Մաշտոց 18 հասցեում։ Նաև կզրուցենք մեր անցորդների հետ սուշիների մասին, կներկայացնենք նրանց նոր տեսականիներ եւ իհարկե էլ ինչ հաղորդում առանց համեղ անակնկալների։ Գնացինք։ Մի օր աղվեսը, գայլը եւ նապաստակը գնում են Սուշի Զեն եւ պատվիրում են սուշի, աղցան եւ corn dog։ Ով էր նրանցից պատվիրել աղցան։ Գայլը։ Այդպես եք կարծում։ Ինչու։ Դե ինձ թվում է, որ աղվեսը չէր պատվիրի աղցան հաստատ, ավելի մսային բաներ կպատվիրեր։ Աղվեսը ավելի մսային, քան գայլը։ Իսկ նապաստակը ինչ պատվիրած կլինի ըստ ձեզ։ Նապաստակներ։ Իսկ դուք ինչ կպատվիրեիք։ Ես մենակ սուշի կպատվիրեի։ Ահա, միայն սուշի, հավատարիմ եք մնում սուշիին։ Իսկ այ մեր նապաստակը, գայլը եւ աղվեսը երեքն էլ հավասար սիրում են աղցան եւ բոլորն էլ կերան աղցանից։ Այո, մեզ չթողեցին, ընդհանրապես պատկերացնում եք։ Դուք փաստորեն սիրում եք սուշի։ Այո, այո։ Միայն ու միայն սուշի եք պատվիրում։ Ի դեպ, տեղյակ եք, որ Սուշի Զենից սուշիներ կարող եք նաև համտեսել հենց այ այս գեղեցիկ վայրում, ի դեպ նոր տարբերանշանով։ Պես։ Այո, կարող եք նստել այդտեղ եւ հենց վայելել ձեր սիրած սուշիները։ Իսկ ես հիշեցնեմ, որ Սուշի Զենը առաջարկում է սուշիների, ռոլերի, ճապոնական աղցանների, կորեական corn dog-երի լայն, մատչելի եւ համեղ տեսականի, ինչպես նաև նորույթ ապուրներ, տոմյամ, ռամեն, կարի ապուր։ Իսկ այսօրվա համար ունեք անակնկալ, թեև դուք սիրում եք սուշի, բայց ձեզ մենք կառաջարկենք տեմպուրա։ Դե ինչ, հուսով եմ ձեզ դուր կգա, հետո անպայման մեկնաբանություններում կարող եք գրել, արդյոք համեղ էր թե ոչ, ձեզ դուր եկավ թե ոչ, կպատվիրեք արդյոք տեմպուրաներ, թե հավատարիմ կմնաք սուշի։ Ես ձեզ կհայտնեմ այսօր այն լուրը։ Այո, մենք անհամբեր կսպասենք։ Մի օր գայլը, նապաստակը ու աղվեսը գալիս են Սուշի Զեն ու պատվիրում են սուշի, աղցան եւ corn dog։ Ով էր նրանցից պատվիրել աղցանը։ Նապաստակը։ Նապաստակը, ինչու եք այդպես կարծում։ Որտեւ բանջարեղեն նապաստակն է սիրում։ Գազար, Այո, ինչ որ հարում։ Այո։ Այո։ Դուք ինչ կպատվիրեիք։ Սաշիմի։ Սաշիմի, հա, մեր նապաստակը, գայլը ու աղվեսը չեն պատվիրել սաշիմի, բայց ասեմ, որ նրանք երեքն էլ շատ են սիրում Սուշի Զենի բոլոր տեսականիները, ուտեստները եւ բոլորն էլ աղցանը հավասարապես կերան։ Իսկ ես հիշեցնեմ, որ Սուշի Զենը առաջարկում է թարմ, համեղ, մատչելի եւ գեղեցիկ փաթեթավորմամբ սուշիներ, ռոլեր, ճապոնական աղցաններ, կորեական corn dog-եր եւ նորույթ ապուրներ։ Տոմյամ, ռամեն, կարի ապուր։ Փորձել եք։ Այո, շատ սիրում եմ։ Համեղ է։ Շատ համեղ է։ Խորհուրդ կտաք մեր հետևորդներին։ Անպայման։ Ահա։ Իսկ այսօր ձեզ համար ունենք անակնկալ Սուշի Զենի կողմից, կհամտեսեք տեմպուրաներ։ Օ, շատ ուրախ եմ, շատ սիրում եմ տեմպուրան։ Սիրում եք։ Շատ։ Հրաշալի։ Ուրեմն, ձեզ նախապես ասեմ բարի ախորժակ եւ անպայման կսպասեմ մեկնաբանություններում ձեր կարծիքին, գրեք համեղ էր թե ոչ։ Այո, Սուշի Զեն, տեմպուրա։ Անպայման Սուշի Զեն, կմեկնաբանեմ։ Տեմպուրա, եւ ի դեպ ասեմ, որ կարող եք ոչ միայն արդեն պատվիրել Սուշի Զեն, այ այստեղ մեր հետևում գտնվող այս գեղեցիկ վայրում տեղում գալ եւ համտեսել։ Ի դեպ մատուցում են դինոզավրերը։ Պատկերացնում Դինոզավրերը։ Երևանի կենտրոնում։ Երևանի կենտրոնում միայն Սուշի Զենում, այդպիսի բան կարող եք տեսնել միայն Սուշի Զենում։ Ուրեմն, մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են աղցան, corn dog եւ սուշի։ Ըստ ձեզ, նրանցից ով էր պատվիրել աղցանը։ Գայլը երևի։ Գայլը, ինչու։ Չգիտեմ։ Ուղղակի, Ուղղակի։ սազում է։ Հա, սազում։ Գայլ աղցան։ Այո։ Իսկ ինչ կպատվիրեիք դուք։ Ես դե սուշի։ Սուշի։ Այո։ Ահա, սիրում եք։ Ես շատ եմ սիրում սուշի, հա։ Ի դեպ ասեմ, որ մեր նապաստակը, գայլը եւ աղվեսը երեքն էլ հավասարապես շատ սիրում են Սուշի Զենի բոլոր ուտեստները եւ պատկերացրեք, որ երեքն էլ աղցանից կերան Ապրեն։ եւ շատ հավանեց։ Լավ։ Ինձ SMS էին գրել, ասացին, որ շատ համեղ է, շնորհակալություն։ Okay, դե լավ։ Իսկ դուք փաստորեն նախընտրում եք սուշի։ Այո։ Տեմպուրա փորձել եք։ Փորձել եմ, այո։ Սիրում եք։ Շատ եմ սիրում դաժե։ Այ, կուզեիք էլի փորձել։ Կուզե։ Ձեզ ասեմ, որ Սուշի Զենի կողմից ունեք անակնկալ, այսօր կարող եք համտեսել։ Այո, թարմ, հենց նոր, իմ աչքով եմ տեսել, հենց նոր պատրաստված տեմպուրաները։ Ի դեպ հիշեցնեմ, որ Սուշի Զենը առաջարկում է թարմ, համեղ, գեղեցիկ փաթեթավորմամբ եւ մատչելի սուշիներ, ռոլեր, ճապոնական աղցաններ, կորեական քորն դոգեր եւ նորույթ ապուրներ, ռամեն, տոմյամ եւ կարի ապուր։ Եւ ի դեպ կարող եք արդեն ոչ միայն պատվիրել, այլ նաեւ այս գեղեցիկ վայրում համտեսել, տեղում վայելել դինոզավրերի մատուցմամբ, ի դեպ։ Ապրենք, մենք հաստատ կգնանք, գնանք։ Շատ լավ, ինչպես եւ խոստացել էի, ահա, հուսով եմ կկիսեք ձեր եղբոր հետ։ Նա համոզված է։ Կտենանք, կախված ենք իրան ոնց պահի այսօր դրանից։ Ուրեմն ասեմ, որ շատ համեղ է, քեզ անպայման լավ պահիր այսօր, որ սուշի ստանաս։ Տեմպուրա ավելի ճիշտ։ Մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են սուշի, քորն դոգ եւ աղցան։ Ով էր նրանցից պատվիրել աղցանը։ Աղվեսը, Աղվեսը, ինչու՞։ որովհետև շատ է սիրում եգիպտացիները։ Լավ, ես հիմա կզանգեմ աղվեսին, կիմանամ ինչ է։ Ի դեպ ասեմ ձեզ, դուք ինչ կպատվիրեիք։ Ես տապակած սուշի։ Տապակած սուշի, տեմպուրա այսինքն։ Ահա, ի դեպ, լավ, թողնեմ հաճելի անակնկալը վերջում։ Ուրեմն, ձեզ տեղեկացնեմ, որ բոլորն էլ նրանք, քանի որ շատ սիրում են Սուշի Զենի բոլոր տեսականիները, բոլորն էլ աղցանից կերան։ Մեզ չթողեց։ Ես էլ շատ սիրում սուշի։ Դուք էլ Այո, ամբողջությամբ։ լրիվ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Սուշի Զենը առաջարկում է թարմ, համեղ, գեղեցիկ փաթեթավորմամբ եւ մատչելի տեսականի սուշիների, ռոլերի, քորն դոգերի եւ ճապոնական աղցանների, ինչպես նաեւ նորույթ ապուրներ՝ տոմյամ, ռամեն եւ կարի ապուր։ Լսել էիք։ Գայթակղիչ է, կուզեք փորձել։ Դե մի օր անպայման կգաք։ Այ այստեղ, ի դեպ ասեմ, որ Սուշի Զենը արդեն կարող եք սուշիները Սուշի Զենից ոչ միայն պատվիրել, այլև համտեսել այ այս գեղեցիկ վայրում։ Իսկ այսօր ձեզ մի շատ հաճելի, ինչպես արդեն հասկացա, անակնկալ Սուշի Զենի կողմից կհամտեսեք տեմպուրաներ։ Սա ձեզ, հուսով եմ, տանը չեք կռվի, թե ով է ավելի շատ ուտելու, ավելի քիչ ուտելու։ Ես չեմ նայել։ Մի բան պետք է անես, սիրտը շահես, որ դու համտեսես այս համեղ տեմպուրաները։ Կխլեմ։ Լավ, այստեղ կռիվ է հասունանում, քանի դեռ ծեծկռտուք չի սկսվել, ձեզ մաղթեմ հաճելի օր եւ բարի ախորժակ։ Մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են աղցան, քորն դոգ եւ իհարկե սուշի։ Ով էր պատվիրել աղցանը։ Նապաստակը։ Ինչու եք այդպես կարծում։ Ավելի շատ բուսակ է նապաստակ։ Ահա, տրամաբանական է։ Իսկ ինչ կպատվիրեիք դուք։ Սուշի։ Ինչ որ բան էլի։ Ես էլ աղցան։ Դուք էլ աղցան, սուշի եւ աղցան։ Ի դեպ մեր անտառի կենդանիները բոլորն էլ սիրում են Սուշի Զենի ողջ տեսականի եւ բոլորն էլ աղցանից կերան, պատկերացնում եք։ Պատկերացնում եմ, իհարկե շատ համեղ է։ Հա, գիտեմ, ու ընդհանրապես չթողեցին մնացած կենդանիներին։ Այ այդպիսի բաներ են կատարվում անտառում։ Ի դեպ հիշեցնեմ, որ Սուշի Զենը առաջարկում է գեղեցիկ փաթեթավորմամբ, համեղ, մատչելի, թարմ տեսականի սուշիների, ռոլերի, ճապոնական աղցանների, կորեական քորն դոգերի, ինչպես նաև ունեն նորույթ ապուրներ՝ ռամեն, տոմյամ եւ կարի ապուր։ Կցանկանաք մի օր փորձել դրանցից որևէ մեկը։ Հենց հիմա կփորձենք։ Ահա, հրաշալի է, բայց մինչ ապուրներին անցնելը շատ հաճելի անակնկալ ձեզ Սուշի Զենի կողմից։ Սիրում եք տեմպուրաներ։ Շատ։ Ուրեմն այսօր կվայելեք նրանց համեղ, թարմ, հենց նոր հատուկ ձեզ համար պատրաստած տեմպուրաները։ Դե ինչ, ձեզ նախապես մաղթեմ բարի ախորժակ, անպայման մեկնաբանություններում գրեք համտեսելուց հետո հավանել եք թե ոչ։ Ի դեպ նշեմ, որ կարող եք ոչ միայն պատվիրել, այսուհետ կարող եք սուշիները եւ մնացած տեսականիները ըստ ձեր ցանկության եւ նախասիրության պատվիրել եւ համտեսել հենց այ այս գեղեցիկ վայրում, որտեղ ի դեպ մատուցում են այս գեղեցիկ դինոզավրերը։ Մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են սուշի, քորն դոգ եւ աղցան։ Ով էր ըստ ձեզ նրանցից պատվիրել աղցանը։ Բնականաբար նպաստակը։ Նապաստակը ինչու՞։ Ասեմ։ Նպաստակը շատ սիրում է կաղամբ, շատ սիրում է գյազար, բազուկ ու ինքը որպես խոտակեր, բուսակեր կենդանի է։ Դուք նապաստակագետ եք։ Ոչ։ Բայց բավականին տեղեկացված եք։ Իսկ Սուշի Զենի տեսականից տեղեկացված եք, փորձել։ Ցավոք սրտի ոչ։ Բայց ցանկությունը կա։ Բայց ցանկությունը իհարկե կա։ Իհարկե ում մոտ չլինի, մանավանդ որ գտնվում ենք ահա այս գեղեցիկ վայրում։ Ի դեպ ձեզ եւ մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Սուշի Զենը առաջարկում է շատ որակով, համեղ, մատչելի, թարմ եւ ինչու՞ չէ, նաեւ գեղեցիկ փաթեթավորմամբ, ամենակարևորը, այո, սեթեր, սուշիների, ռոլերի, նաև առաջարկում են ճապոնական աղցան, կորեական corn dog, այնպես որ տեսականին մեծ է, կարող եք ընտրել։ Իսկ դուք տեղյակ եք, որ ահա այս գեղեցիկ վայրում, որի դիմաց մենք հենց հիմա կանգնած ենք Մաշտոց 18 հասցեում, կարող եք հենց տեղում համտեսել այդ ամենը, ինչ որ կցանկանաք ձեր նախընտրած մենյուից, սուշիներ կամ աղցան կամ ինչ որ կցանկանաք։ Այ դա շատ լավ է։ Գիտեք, ես որ աշխատանքից հետո որոշում չեմ ու մտածում եմ, որ հենց նկարահանումից հետո կմտնեմ։ Նկարահանումից հետո մտնում եք սուշի եւ փորձում եք։ Շատ լավ։ Մինչ այնտեղ այդ նոր տեսականին ապուրները եւ այդ ամենը փորձելը ձեզ համար անակնկալ Սուշի Զենի կողմից։ Ձեզ առաջարկում եմ այս գեղեցիկ, տեսեք, փաթեթավորմամբ տեմպուրաները։ Փորձել եք երբևէ։ Շնորհակալություն։ Հենց Սուշի Զեն չեմ փորձել, բայց ուրիշ։ Սիրում եք։ Ահա, անպայման մեկնաբանություններում կգրեք համեղ էր թե ոչ։ Այսօր կվայելեք։ Իհարկե, իհարկե կգրեմ մեծ հաճույքով, բայց արդեն տեսնում եմ, որ փաթեթավորումը, արդեն տեսնում եմ ինչ մակարդակով է։ 10-ից 10։ 10-ից 110։ Հա, 10-ից 110։ Քանի որ ոչ բոլորը գիտեն ինչ ձև է պետք փաթեթավորել։ Ոչ միայն պետք, պետք է համեղ լինի, նաև պետք է նաև Տեսքը նույնպես։ Իհարկե, արտաքին տեսքը, որ մարդկանց մոտ առաջանա ցանկություն ուտել, դա փորձել, փորձել, փորձել։ Դե ինչ, ձեզ համեղ երեկո եմ մաղթում։ Մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են աղցան, corn dog եւ իհարկե սուշի։ Ո՞վ էր ըստ ձեզ պատվիրել աղցանը։ Գայլը։ Գայլը։ Ինչու՞։ Տենց եմ մտածում։ Դուք կողքն էիք, տեսաք։ Իսկ համտեսեցիք։ Չէ։ Լավ, իսկ ինչ կպատվիրեիք դուք։ Սուշի։ Սուշի, միանշանակ։ Սիրում եք սուշի։ Տենց։ Փորձել եք Սուշի Զենի սուշիները։ Չէ։ Չէ։ Իսկ կուզեիք փորձել։ Ուրեմն սպոյլ անեմ, ասեմ, որ ձեզ անակնկալ է սպասվում, բայց մինչ այդ հիշեցնեմ իհարկե ձեզ, տեղեկացնեմ եւ նաև հիշեցնեմ մեր հետևորդներին, որ Սուշի Զենը առաջարկում է սուշիների, ռոլերի, ճապոնական աղցանների, կորեական corn dog-երի, լայն տեսականի, մատչելի, գեղեցիկ փաթեթավորմամբ, թարմ եւ համեղ։ Ինչպես նաև ունեն նորույթ եւ առաջարկում են ապուրներ՝ տոմյամ, ռամեն եւ կարի ապուր։ Կցանկանաք փորձել մի օր։ Կփորձեմ անպայման։ Հետո անպայման կգրեք մեկնաբանություններում, արդյոք հավանել եք թե ոչ։ Բայց մինչ այդ այսօր Սուշի Զենը որպես շատ գեղեցիկ, թարմ եւ համեղ անակնկալ ձեզ առաջարկում է տեմպուրաներ։ Ահա, ինչպես եւ խոստացել էի, շատ գեղեցիկ փաթեթավորմամբ, համեղ, թարմ, անպայման կգրեք նաև հավանել եք այս տեմպուրաները թե ոչ։ Կսպասեմ։ Մեծ սիրով։ Ի դեպ նշեմ, որ սուշիներ այսուհետ կարող եք ոչ միայն պատվիրել, այլ նաև վայելել ահա այս գեղեցիկ վայրում նոր տարբերանշանով։ Համեմատաբար այո, ավելի նոր է, առաջ միայն կարողանում էիք պատվիրել, իսկ հիմա հենց այս վայրում վայելել։ Նույնպես ի դեպ մատուցում են դինոզավրերը, պատկերացնում եք։ Դե ինչ ձեզ Գայլերը չկան։ Գայլերը կարող եք գրել Սուշի Զենի էջին եւ առաջարկել, որ կարող են մատուցել նաև գայլերը, ինչու ոչ։ Մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են սուշի, աղցան եւ corn dog։ Ո՞վ էր ըստ ձեզ պատվիրել աղցանը։ Գայլը, նապաստակը թե աղվեսը։ Ինձ թվում է աղվեսը։ Աղվեսը։ Ինչու՞։ Դե, Ինչ եք կարծում, ինչու՞։ կարծում եմ խորամանկ է։ Ահա, չէի մտածել։ Կարծում եմ խորամանկ է, ինքը ավելի Չէ, ինձ թվում է ինքը շատ խորամանկ է ու բոլորինը կերել է։ կամ էլ էդ էլ է տարբերակ։ Էդ էլ է Կարծում եմ աղվեսը։ Ահա, աղվեսը։ Իսկ ինչ կպատվիրեիք դուք։ Երևի Կալիֆոռնիա կամ Ֆիլադելֆիա։ Ահա, սուշի ամեն Այո, այո։ Իսկ աղվեսի աղցանից չէիք համտեսի, թռցնեիք կողքից։ Մի փոքր սենց կողքից հաստատ կթռցնեի։ Սուշի սիրում եք։ Իհարկե, սիրում եմ։ Ի դեպ ասեմ, որ մենք գտնվում ենք հիմա Մաշտոց 18 հասցեում գտնվող նորաբաց այս գեղեցիկ վայրում, Սուշի Զենում, որտեղ կարող եք վայելել Ֆիլադելֆիա, Կալիֆոռնիա, ինչ որ սիրում եք, աղցան, հոթդոգ, ամեն ինչ։ Գայլի, աղվեսի եւ նապաստակի ընկերակցությունը չեմ կարող երաշխավորել, բայց ձեզ կարող եմ ասել, որ այնտեղ մատուցում են այդ ամենը դինոզավրերը։ Այո, այո, անպայման եկեք եւ փորձեք։ Սուշի Զենը ի դեպ առաջարկում է սուշիների, ռոլերի, corn dog-երի, կորեական, ճապոնական աղցանների լայն տեսականի գեղեցիկ փաթեթավորմամբ շատ մատչելի, ինչպես նաև ունեն նորույթ ապուրներ։ Ռամեն, տոմյամ եւ կարի ապուր։ Գրավիչ անուններ են, չէ՞։ Ահա, իրականում շատ գրավիչ են, այնքան որ հիմա ուզում եմ արդեն մտնեմ։ Ի դեպ ասեմ, որ Սուշի Զենի կողմից ունեք մի շատ համեղ եւ գեղեցիկ անակնկալ։ Հետաքրքիր է։ Ահա, սա աղցան չէ, աղցանը նապաստակը, գայլը եւ աղվեսը ամբողջությամբ կերել են, բայց շատ համեղ, թարմ, հենց նոր հատուկ ձեզ համար պատրաստված տեմպուրաներ են, հուսով եմ կհավանեք, վստահ եմ, որ կհավանեք եւ անպայման մեկնաբանություններում գրեք։ Անպայման, մերսի շատ։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ, հաճելի երեկ։ Մի օր նապաստակը, գայլը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են աղցան, corn dog եւ սուշի։ Ըստ ձեզ, ով էր պատվիրել աղցանը։ Նապաստակը։ Նապաստակը։ Ինչու այդպես վստահ, կողքն էի։ Չէ, որովհետև բուսակերը նապաստակն է։ Աղցանը միայն բույսերով։ Մեկ-մեկ։ Մեջ հիմնականում բուսական է։ Լավ, համոզեցիք։ Այո, մանավանդ որ նապաստակը գազար շատ է սիրում։ Ահա, իսկ ինչ կպատվիրեիք դուք։ Սուշի բնականաբար։ Ահա, բնակ հավատարիմ եք մնում սուշիին։ Սիրում եք սուշի։ Շատ։ Սուշի Զենի սուշիներից փորձել եք։ Այո, Հավանում եք։ իհարկե։ Պատվիրել էիք։ Այո։ Ի դեպ ասեմ, որ այսուհետ կարող եք գալ եւ վայելել ահա այս գեղեցիկ վայրում Սուշի Զենի սուշիները, աղցանները, ինչ որ կցանկանաք, Մաշտոց 18 հասցեում գտնվող, որտեղ ի դեպ նապաստակ, գայլ չգիտեմ, բայց կան դինոզավրեր, ովքեր մատուցում են այդ ամենը, պատկերացնում եք։ Շատ հաճելի է։ Ես հիշեցնեմ մեր հետևորդներին, որ Սուշի Զենը առաջարկում է սուշիների, ռոլերի, ճապոնական աղցանների, կորեական corn dog-երի լայն, մատչելի եւ գեղեցիկ փաթեթավորմամբ համեղ տեսականի, ինչպես նաեւ ունեն նորույթ ապուրներ՝ տոմյամ, ռամեն, կարի ապուր։ Շատ հնչեղ է, չէ՞։ Շատ։ Համեղ է։ Հա, կփորձեմ անպայման, ապուրներ չեմ փորձել անկեղծ։ Ահա, ի դեպ ես էլ չեմ փորձել եւ միգուցե հենց նկարահանումից հետո գնամ եւ փորձեմ։ Ձեզ համար ունենք անակնկալ, շատ համեղ անակնկալ։ Ի դեպ ապուր դեռևս չեմ խոստանում, բայց Սուշի Զենի կողմից շատ համեղ տեմպուրաներ կարող եք վայելել այսօր։ Ում հետ եք վայելելու։ Ընկերուհուս։ Ընկերուհու։ Ոչ մեկ չասեց, ձեզ հետ օրինակ հրավիրում եմ վայելելու սուշիները։ Կարող է ընկերուհի դառնալ։ Ա, ինչու ոչ, ինչու ոչ, ամեն բան հնարավոր է Սուշի Զենի շրջանակներում։ Իհարկե, հա, ծանոթություններ, Իհարկե։ ընկերություններ։ Եկեք այսպես, որ բոլորը հավատան։ Ահա։ Մի օր գայլը, նապաստակը եւ աղվեսը գալիս են Սուշի Զեն եւ պատվիրում են աղցան, սուշի եւ corn dog։ Ըստ ձեզ, ով էր պատվիրել աղցանը։ Նապաստակը, Ինչու եք այդպես վստահ։ որովհետև բուսակեր է։ Ահա, եւ պատվիրում է աղցան։ Հա։ Ինչով պատրաստված։ Կանաչիներով։ Ահա։ Երևի։ Ախորժակ եք բացում։ Իսկ ինչ կպատվիրեիք դուք։ Ես միանշանակ սուշի կպատվիրեի, որովհետև Ունեք։ ամենաշատը սուշին է իմ ամենասիրելի ուտեստը։ Ահա, ունեք ինչ որ նախընտրած տեսակ սուշի։ Այո, տեմպուրա սուշիների ցանկացած տեսակ, Ֆիլադելֆիա, Կալիֆոռնիա բան, տենց։ Իսկ Սուշի Զենի սուշիները հենց փորձել եք։ Միանշանակ։ Հիմնականում հենց դաժե որ պոիսկ եմ տալիս, ամենաառաջինը էդ ա բերում, միշտ տեղից եմ էլի ես օգտվում։ Ի սկզբանե որ նույնիսկ լոգոն չէր փոխվել, ես մեկը այդ ժամանակվանից արդեն օգտվում եմ։ Դուք նաև տեղյակ եք, որ փոխվել է տարբերանշանը, այո, իսկ տեղյակ եք, որ հենց հիմա մեր հետևում գտնվում է նորաբաց այս գեղեցիկ սրահը, որտեղ կարող եք արդեն ոչ թե պատվիրել, այլ նստել եւ վայելել սուշին։ Գովազդով տեսել էի, բայց չգիտեի, որ հենց այստեղ է։ Ու ինձ շատ մոտ է։ Ի դեպ կարող եք այ այսպես պտտվել, այն գեղեցիկ դինոզավրիկներին Տեսնում եք, ահա, այ նրանք էլ հենց մատուցում են սուշիները։ Անպայման կգաք եւ կփորձեք։ Անպայման, անպայման կգամ։ Հրաշալի է, գիտեք, այնպես համոզիչ եք խոսում, հենց հիմա քիչ է մնում այս տամ ամեն ինչ ձեզ եւ վազեմ դինոզավրերի հետ սուշի վայելելու։ Ի դեպ, Սուշի Զենը, հիշեցնեմ մեր հետևորդներին, Սուշի Զենը առաջարկում է գեղեցիկ փաթեթավորմամբ, համեղ, դուք վկա եք, մատչելի թարմ սուշիների, ռոլերի, ճապոնական աղցանների եւ կորեական corn dog-երի լայն տեսականի, ինչպես նաեւ ունեն նորույթ ապուրներ, տոմյամ, ռամեն, կարի ապուր։ Իսկ ապուրներից փորձել եք։ Չէ, ցավոք ոչ։ Բայց գրավիչ է, չէ՞, հնչում։ Բավականին։ Ձեզ հաճելի անակնկալ է սպասվում։ Դե ինչ, վստահ եմ, որ արդեն վաղուց ճանաչում եք Սուշի Զենի նոր տարբերանշանը, իսկ այժմ հիշեք նաև Մաշտոց 18 հասցեում գտնվող ահա այս գեղեցիկ վայրը, որտեղ կարող եք հենց տեղում վայելել Սուշի Զենի համեղ սուշիները, ռոլերը, ճապոնական աղցանները, կորեական corn dog-երը դինոզավրերի մատուցմամբ։ Ձեզ հետ ես էի Լիանան, կհանդիպենք։